Երեկուշ երեկոյան համացանցում տարածվեց մի խումբ երգիչների հայտարարություն, որ իրենք հրաժարվում են մասնակցել Բաքվում անցկացվող Եվրատեսիլին։ Բաքվի Եվրատեսիլը բոյկոտելու պատճառներից մեկն այն է, որ մեջբերում եմ, Ադրբեջանը չի ընդունում Ղարաբաղյան հակամարտության կարգավորման բանակցային գործընթացի միջնորդ երկրների կոչը քաշել դիպուկահարներին շփման գծից ու ցանկացած առիթ օգտագործում է արյուն հեղելու համար, որի վերջին վկայություններից է փետրվարի 23 Քին Տավուշի մարզի Չինարի գյուղի ուղությամբ տեղակայված մարտական հենակետում ադրբեջանցի դիպուկահարի արցակած կրակոցը, որից զոհվել է ՀՀ զինված ուժերի ժամկետային զինծառայող Ալբերտ Ադիբեգյանը։ Մեջբերման ավարտ։ Եվրոպական հերարցակողների միության 2012 թվականի Եվրատեսիլի կազմակերպչական աշխատանքների գծով ղեկավար Սիդսե Բաքերը Ազատություն ռադիոկայանի հետ հեռախոսազրույցում ասաց, որ երգիչների բոյկոտին իրենք մամուլից են տեղեկացել։ Obviously, us also being aware of the tensions between Armenia and Azerbaijan. Մենք տեղյակ ենք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև գոյություն ունեցող լարվածության մասին։ Եթե կան կատարողներ, ովքեր չեն ցանկանում մասնակցել եւ ներկայացնել Հայաստանը, դա իրենց ազատ ընտրության իրավունքն է, բայց ես պետք է ասեմ, որ Հայաստանի հանրային հերոստանգերությունը պետք է կայացնի վերջնական որոշումը։ Նրանք ունեն վերջնաժամկետ պատասխան տալու համար։ Դա մարտի 19-ն է, երբ մենք պետք է ունենանք մասնակից բոլոր 43 պետությունների պատասխանները, իսկ մինչ այդ մենք սա համարում ենք երկրի ներքին գործ։ It's really an internal matter. Բաքվի Եվրատեսիլի բոյկոտի հայտարարության տակ ստորագրողների թվում են Հայկոն, Էմին, Նունե Եսայանը եւ Արիվասը եւ այլն։ Ես նախաձեռնություն չի, ես եմ երևի դից ասում, բայց նախաձեռնություն չէ։ Ես ուղղակի իմ միտքն եմ ասում, թե ինչքան ես իրավունք ունեմ իմ միտքս արտահայտել, դե երևի ունեմ, որ արդեն կողքսես կան երկի չեն կանած։ Դա ուղղակի իմ միտքն է, եւ ես գիտեմ, որ ես ճիշտ եմ ասել։ Բանը կան, որոնք չարժեն, այսինքն Եվրատեսիլ եղած է ինքը, այդքան իմ մեծ մրցույթ չի, որին սկզբունքների դեմ գնաս, այս ասացներից դեմ գնաս ու գնաս մասնակցես, ինչ պետք է տա դա, այսինքն երկու դրոշ ծածանվի, ծածանվում է, ճիշտ տեղում է դրոշը ծածանվում, ոնց ես ասում եմ, Բաջարում ծածանվում, Արցախում ծածանվում։ Եվրատեսիլի բոյկոտի մասին հայտարարությունից անտեղյակ է եղել Dorian's Rock խումբը, որը կարծես թե Բաքու մեկնելու ամենահավանական թեկնածուների շարքում է։ Խմբի պրոդյուսեր Վահագն Գևորքյանը մեզ հետ զրույցում նշեց, որ խումբը երեկվա հայտարարության հետ կապ չունի եւ որպես բոյկոտի պատճառ սպանված զինվորին եւ սպային նշողները պետք է այդ ողբերգական փաստերին Եվրատեսիլից շատ ավելի շուտ անդրադառնային։ Ես կարծում եմ, որ դա շատ տգեղ է եւ շատ վատ է, որ մենք դրա մասին խոսում ենք, որովհետև կա Եվրատեսիլ։ Դա շատ վատ է, որ մենք դրա մասին դեռ շատ վաղուց խոսենք, որովհետև դա շատ վաղուց է տեղի ունենում։ Դե երկիչները, ովքեր որ հասկանում են Արտուր Գրիգորյանը ճիշտ է, ստորագրում են կամ ասում են այո, Արտուր Գրիգորյանը ճիշտ է։ Կան երկիչները, որոնք որ նույն ամբիրայը սկզբից ասել է այո, հետո ասել է ոչ։ Այսինքն ես չեմ մեղադրում որևէ մեկին, որ ուզում ա գնա Անդրեն ուզում ա գնա։ Ուրիշ բանը, որ ես կարող եմ Անդրեին ասել, Անդրե ջան, իսկ դու մոռացել ես, որ քեզանից այդ ժողովուրդը, ազերիները, քեզանից մանկություն են գողացել։ Դու նկուղներում ես մեծացել։ Եթե մենք միայն վերցնում ենք, հա, մեր զինվորների կորուստը, ես մենք էլ ենք կորցել եմ քերրիս, որ եղբայրս էլ անհայտ կորած է մինչև այսօր, այսինքն այս հարցի որոշումը պետք է լուծի կառավարությունը, եթե Հայաստանը մասնակցում է, ապա երկիչն էլ կմասնակցի։ Ամենասկզբից էլ ասել եմ, այսինքն եթե որոշվի, որ Անդրեն պիտի գնա, Անդրեն կգնա։ Արթուր Գրիգորյանի խոսքով այսօր ամբողջ օրվա ընթացքում տարբեր կատարողներ զանգահարել են եւ ցանկություն հայտնել միանալ բոյկոտին։ Ցուցակում վերջին ընդգրկվածը Արսեն Սաֆարյանն էր։ Մասնակցել թե չէ, դա մեր որոշումը չի։ Ոչ մի արտիստի որոշումը չի դա։ Դա երկրի որոշումն է, որը որ երկրի իր որոշումը կկայացնի, մենք պարզապես պետք է նստենք, ես սպասենք այդ մարդիկ ինչ կորոշան, հա։ Իսկ հանրային հերոստանգերությունը դեռ մեկնաբանություններ չունի։ Եվրատեսիլի հայկական պատվիրակության ղեկավար Գոհար Գասպարյանը մեր ռադիոկանին փոխանցեց, որ պաշտոնական դիրքորոշումը իրենք կհայտնեն ավելի ուշ։